Այդ կարգապահությունը եղել է։ Հիմա իմ կոպիտ ասած անցյալը հուշում է, որ ես ի վիճակի եմ ճգնաժամային իրավիճակներում արդյունավետ կառավարել, ինչ որ հաջողության հասնել։ Հիմա եթե մի ուրիշ մարդ կա, ով նման բան ունի, նման կենսագրություն ունի, ես գնամ այդ մարդու համար, ես ինքս քվեարկեմ։ Ես ուրախ կլինեմ իմ ազատ կյանքով ապրելու։ Հիմա ես ասում եմ, ես այն մարդն եմ, որ կարող եմ այս հարցերը լուծել։ Չեք ուզում հարցերը լուծվի, գնացեք, ոնց ուզում եք քվեարկեք, ուզում եք հարցերը լուծվի, քվեարկեք։ Սենց ա լինելու։ Ու ես ինքնաբավ մարդ եմ։ Սա այն դեպքը չի, որ ինձ դա պետք է ինչ-որ բանի համար։ Ոչ մի բանի համար։ Ինձ համար սա այսօր հակառակը ծանր բեռ է լինելու։ Հիմա գիտեմ ոնց պետք է անել, թե ոչ։ Ընդհանուր այո, որ ասեմ ամեն մի կետերով, ծրագրերով, իհարկե չէ։ Դրա համար թիմ պիտի հավաքես, որոնք մասնագիտորեն, բացի էս մսով ճաշ եփելը, նաև ամեն մեկը իր մասնագիտությունն է, մասնագիտությանն է տիրապետում եւ այդ թիմը պետք է վստահես։ Հիմա լավ, ես միգուցե ավարտեմ այսպիսի մի բանով, մի միտք ասեմ,